Ձեզ մենք հիմա կնկարենք դրա։ Մենք հիմա կսկսենք խաղալ։ Հիմա ես կտրեմ 4-3-3 դասավորությունը։ Այստեղից ես կվերցնեմ Սերխիո Ռամոսին, այստեղից կվերցնեմ Քոնտինյոին, այստեղից Մալքոմին, հիմա Պարեջոին, այստեղ կվերցնեմ Դայենին, Մոդրիչին, այո, Մոդրիչին էլ կվերցնեմ։ Հիմա թիմիս դասավորությունը 39-ն է։ Ես այստեղից կվերցնեմ իսպանացուն, Պիկեին, Ջունաֆին, թե Կալբախարին։ Ջունաֆին։ Այ, եղբայրս ինձ օգնեց։ Ես Գասպեր Չուլեսենին ինձ դարպասապահ կվերցնեմ։ Դարպասապահը կմնա Գասպեր Չուլեսենը։ Հիմա մենք ընտրում ենք, կընտրեմ Յուվենտուսի խաղացողին, բայց չեմ փոխի։ Այստեղ կընտրում եմ ես Սավիչին և կփոխեմ Ռոյսի տեղակ։ Ինձ հարկավոր է մի հատ պաշտպան, ես պաշտպանին հեսա կվերցնեմ։ Պաշտպան չի գալիս, ինչ լավ, տեսնենք այստեղից կգա թե ոչ։ Վիրջին Վանդեխին կվերցնեմ, ես այստեղից կվերցնեմ Ֆրանսիացի խաղացողին և կփոխեմ։ Չէ, ինձ պաշտպան է։ Չէ, բան փոխեցի այն մարդուտեղ և լավ, Ռաֆինյային ես կվերցնեմ և կփոխեմ Սավիչի տեղակ։ Եվ իմ դասավորությունը դարձավ 100։ Ինեստային կվերցնեմ, Իվան Ռակետիչին և փոխեմ խաղացողի տեղակ։ Ես հիմա կվերցնեմ Հեկտոր Բերերինին և կգնամ խաղալու։ Գնացին խաղալու։ Այո։ Ես Ռաֆինյան գոլ է խփում և իմ կարծիքով 1-0 էր կկրեմ։ Այո, այդպես էլ լինում է։ Հիմա ես Ինտեր Միլանի հետ եմ։ Ռակետիչ, Մոդրիչ, Ռաֆինյա, Ռակետիչ, 4-0 հաղթում եմ և այսպես էլ վերջանում է, 4-0։ Հիմա խաղում եմ Մոդրիչի գոլ է խփում մեզնից և Պիկե, Քոնտինյո, Մալքոմ և 4-0 ես հաղթեցի կրկին։ Եվ ընկեր եմ Լիվերպուլի հետ, իմ կարծիքով կհաղթեմ Մոդրիչ, Պիկե, նրանք ինձ խփեցին և 3-1 դարձա չեմպիոն։ Այսօր այսքանը, կհանդիպենք։